Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը 2022 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես տարեկան եկամուտ պատգամավորը հայտարարագրել է 7,295,990 դրամ աշխատավարձ ազգային ժողովից, ինչպես նաև 542,197 դրամ և 27 դոլար տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս։ Նա 12,793,929 դրամ հանձնած փոխառություն ունի Port Development ընկերությունում։ Տարեվերջում Ջուլհակյանի բանկային հաշիվներին եղել են 14,492,383 դրամ և 10,086 դոլար, իսկ անխիկ միջոցները կազմել է 2,450 դոլար։ Պատգամավորի հայրը Թովմաս Ջուլհակյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 1,706,737 դրամ աշխատավարձ ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանից, 900,000 դրամ կենսաթոշակ և 207,827 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս։ Նա 2,300,000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ Պատգամավորի հետ համատեղ բնակվող Մարիետտա Պողոսյանը որպես անշարժ հայտարարագրել է միասնյա սեփականության իրավունքով 1 բնակարան Երևանի նոր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 944,526 դրամ աշխատավարձ ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանից, 720,000 դրամ կենսաթոշակ և 750,000 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս։ Պողոսյանը 8,527,288 դրամ ավանդ ունի բանկում։